Բայ լուսաբաց ու բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր այս պահին միացան մեզ, եթերում Ֆորտունա Մարզային հեռուստաընկերության եթերում Բացենյակն է, և բոլորիդ ասում ենք բարի լույս, և թող մարտի 18-ը բոլորիդ համար բացվի բարի լուսաբացով։ Սելի հեռուստատիտողներ, ես էլ եմ միանում իմ գործընկերուի բարեմաղթանքներին, ողջում եմ բոլորիդ և հատկապես մեր կանանց, եւս մեկ անգամ հիշեցնելով, որ այս ամսում մեկ ամսյակն է կանանց, այնպես որ եւս մեկ անգամ շնորհավոր լինեք մյուտի երջանիկ և ուրախ, ինչպես գարնանային մեր օրերն են։ Եվ այսպես շարունակենք առաջ և գնանք տեսնենք, թե արթնանալուն պես մինչև արթնանալը ինչեր կան, որոնք մեզ պետք են, որպեսզի էլ ավելի գեղեցիկ ձևով սկսենք մեր առավոտը։ Այո, հարգելի հեռուստատեսող բարեկամներ, առհասարակ քիչ չեն մարդիկ, ովքեր ունեն շատ խնդիրներ կապված ճիշտ քնի ռեժիմի և գուցե նաև խոսքիչի վերաբերվում քիչ քնելու հետ, այլ նաև կարող է շատ քնելու մասին խոսել։ Առհասարակ քնի ու դրա շուրջ պտտվող տարաբնույթ խնդիրների համար գոյություն ունի օր, և հենց սովորաբար որոշ երկրներում դա նշվում է մարտի 15-ին, որոշ երկրներում մարտի 18-ին։ Առաջին անգամ քնի համաշխարհային օրն անցկացվել 2008 թվականի մարտի 14-ին, և այդ օրվանից ամեն տարի առողջապահության համաշխարհային կազմակերպության ծրագրի ճանակներում անցկացվում քնի և առողջության հարցերին հարող միջոցառումներ, որոնք հենց նվիրված են, թե ինչպես պետք է պահպանել քնի ճիշտ ռեժիմը շատ ու շատ հիվանդություններից խուսափելու նպատակով։ Այո, և եթե մենք մեզ համեմատենք այսօրվա էլեկտրական այն սարքերին, որոնք հիմնականում ունեն մարկոցներ և պետք է այսպես դնենք, որպեսզի նրանք իրենք գիշերը կամ ցերեկային ժամերին հավաքեն ինչ-որ էներգիա, որպեսզի կարողանան ծառայեն մեզ, այդ դեպքում էլ կարելի ասել, որ այդ մարկոցի դերն էլ մեզ համար կատարում է քունը, որովհետև քունը յուրահատուկ է այնքանով, ինչքանով որ մենք ցերեկն ենք յուրահատուկ, այնքան էլ քունի ժամանակ, որովհետև հենց քնի ժամանակ է, որ մենք հավաքում ենք բավարար էներգիա, պաշար, որպեսզի կարողանանք առավոտյան արթնանալ թարմ տեսքով։ Մարդը քնի ընթացքում անցկացնում իր կյանքի մոտավորապես 1/3, այսինքն 1/3-ը կյանքի տևողությունը խլում է հենց քունը, բարեկամներ։ Քնի ընթացքում մեր ուղեղի ակտիվությունը ունենում է նվազագույն մակարդակը, և դա է պատճառը, որ ավելի, այսպես չակերտավոր ասած, անջատման պրոցեսն է գործում մեր ուղեղում։ Եվ ապացուցվել է, հարգելի բարեկամներ, որ երկարատև քրոնիկ կանքնության բացառման դեպքում բացասական է անդրադառնում կյանքի որակի վրա, և պակասում է հորմոնների զգացումը, հումորի այսպես զգացումը, դառնում են ավելի դյուրագրգիր մարդիկ, իսկ կորցնելով քնի ընդամենը 4 ժամը մարդիկ կորցնում են կենսական ակտիվության 45%-ը, վատթարանում է հիշողությունը, մեծանում են քրոնիկ հիվանդությունների սրացման հավանականությունը։ Սիրելի բարեկամներ, և այսպիսով քունն այն շատ ու շատ կարևոր բաղադրամիջոցը կարող է հանդիսանալ մեր օրգանիզմի համար, որոնք լիքը հիվանդությունների ձերբազատում են, և ճիշտ ռեժիմն էլ տանում է ավելի ակտիվ և ավելի առույգ կենսակերպին։ Այսպիսին է քունը, և պետք է պահպանել իսկապես, որպեսզի ավելի ակտիվ լինես օրվա ընթացքում, և երբեք դիմադրողականությունը անկում չապրի։ Իսկ այս պահին արի ողջունենք բոլոր նրանց, ովքեր սպասում են մեր ողջույններին, մենք ձեզ ողջունում ենք, մաղթում ենք բարի լուսաբաց, և ուղարկում ենք ձեզ օդային համբույրներ։ Բարի առավոտ։ Հայելի հեռուստատիտողներ, մենք ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր արթնացան ու արդեն միացել են Ֆորտունա Մարզային եթերային աշխատանքին, ու ողջունում ենք բոլոր այն մարդկանց, ովքեր հենց այս պահին փորձում են հիշել իրենց երազը, Թաթուլ հաճախ է տեսնում երազներ, և դրանք գունավոր են, սև սպիտակ են, և արդյոք հիշում են։ Երկուսն էլ տեսնում եմ, թե գունավոր, թե ոչ գունավոր, և լինում են պայր, որ հիշում եմ, լինում են, որ ասում եմ երազ չեմ տեսել, բայց միգուցե տեսել եմ, պարզապես մոռացել եմ։ Կամ հետո մի քանի օր հետո հիշում ես, որ այդ երազը տեսել ես, իսկ հաճախ է լինում, որ տեսել ես երազ ու հետո դա իրականություն է, կամ անընդհատ երազում տեսնես նույն մարդուն։ Եղել է ավելի շատ, որ տեսել եմ նույն բանը, ինչը կատարվել է արդեն, նորից եւս մեկ անգամ պարզապես երևի տեսել եմ։ Ես ուզում եմ ողջունել բոլոր նրանց, ովքեր այսօր բարի երազներ են տեսել ու թող կատարվեն ձեր բարի երազներում, աղթում եմ, որ միշտ ձեր երազները լինեն բարի։ Եվ բարեկամներ, այս պահին արդեն ներկայացնում ենք մի քանի հետաքրքիր փաստեր երազների մասին։ Կույր անձանց երազները, մարդիկ, ովքեր կուրանում են ծնվելուց հետո, կարող են տեսնել պատկերներ իրենց երազներում։ Նրանք, ովքեր կույր են ծնվում, չեն տեսնում պատկերներ, նկարներ, բայց ունենում են հավասար չափով գունեղ երազների համի, հոտի, ձայնի, հպան և էմոցիաների տեսքով։ Իսկ սովորական մարդիկ երազներում համը և հոտը չեն զգում բարեկամներ, իսկ հակույր մարդկանց դեպքում նրանք սկայաները, քանի որ ավելի լավ են զարգացած, այս դեպքում արդեն նրանք տեսնում են ամենափոքր զգացողությունները անգամ։
Եվ այն երազների մասին, որոնք սիրում են հարևանները մեկ գավաթսորճի այսպես շուրջ հավաքվել եւ պատմել երկար ու ձիգ այսպես ժամերով, ասենք որ դուք պարզապես ինձ թվում է այդքան երկար դժվար թե կարողանաք իջեք, պարզապես դուք ունեք բարդ երևակայություն, որովհետեւ դուք մոռանում եք ձեր երազների 90% արտանալուց 5 րոպե հետո արդեն երազի հենց ուղիղ կես արդեն մոռացված է, 10 րոպե հետո մոռանում ենք 90%-ը, դա կազմում է ընդհանուր 10%, իսկ եթե վարկյանների վերացնենք, ասում են որ ամենաերկար երազն տևում է 8 վարկյան կամ 9 վարկյան, բայց թվում է թե մի քանի ժամ է, իսկ մենք այդ վարկյանները պատմում ենք ժամերով։ Իսկ նշանակություն տալիս ես երազին։ Առհասարակ ինձ թվում է ես այդքան երազ տեսնող չեմ, բայց ինձ թվում է ոչ։ Հարգելի բարեկամներ, ինչու հարցրեցի, որովհետև կանայք երազներին ավելի շատ նշանակություն են տալիս, քան տղամարդիկ։ Վիճակագրությունը այսպեսին է փաստում, որ կանայք ավելի լավ են հիշում իրենց երազները, քան տղամարդիկ։ Կարծում եմ դա այդպես է, որովհետև ընթացքում կարող եք պարզաբանել, որ գուցե իսկապես տեսել է, բայց չի հիշում։ Նաև փաստը այսպեսին է, եւ այսպեսի ապացուցված կետեր գոյություն ունեն, որ տղամարդկանց երազներում գերակշռող մասը կանայք են, իսկ կանանց երազներում գերակշռող մարդը տղամարդիկ։ Իսկ դրամաբանական է այն ամենայնիվ։ Եվ իհարկե նաև շատ կարևոր է այն փաստը, որ տղամարդիկ ավելի շատ երազներ են տեսնում, քան կանայք, բայց տղամարդիկ չեն հիշում այդ երազների մասին ոմանք էլ անգամ նշանակություն չեն տալիս, եւ դա է պատճառը, որ ծայրահեղ հոգեբանական խանգարումների դեպքում ավելի շատ հանդիպում են հենց տղամարդկանց գործոն, այսինքն նրանք ներս են գցում այն երազը, որը տեսել են, եւ դա հենց սկսում են վախենալ կամ ստրեսային իրավիճակներից, կանայք ոչ։ Բայց ինձ թվում է կանայք ավելի շատ լուրջ են ընդունում, սա մի քիչ հակասական էր արդեն։ Այո, ինձ թվում է կանայք ավելի շատ են հավատում այդ երազներին եւ նախանշաններին, քան տղամարդիկ, եւ երազները կանխարգելում են նաեւ ֆսիխոզի առաջացում, ինչպես արդեն գործընկերոյն նշեց, եւ փորձակնություն է կան տարվել ուսանողների վրա, եւ վերջին մի փուլում, քնի փուլում այն ուսանողները, որոնք կատնացել են հենց երազի սկզբից, բայց հետո բաց են թողել, որ հետո 8 ժամով այսպես լրացնեն իրենց քունը, նրանց մոտ ավելի շատ նյարդային այսպես հալյուցինացիաներն ավելի շատ առաջացել են 3 օր հետո, քան հենց սկզբում, իսկ նրանք ովքեր մինչև վերջ այսպես քնել են եւ նորմալ ձեւով արթնացել են եւ հիշել են իրենց երազների 90%-ը, ինչպես որ արդեն մենք մոռացվել է եւ հիշվել են ամենա 10%-ը, նրանց մոտ այդ ֆսիխոզի այսպես առաջացման սինդրոմը կարելի ասել եղել է նվազագույն աստիճանի։ Մենք երազ ենք տեսնում այն ամենը, ինչը ցերեկվա մտքերի արդյունքն է։ Հենց այսպիսի փաստ գոյություն ունի, երբեմն մեր երազները լի են լինում անծանոթներով, բայց դուք գիտեք արդյոք, որ ձեր միտքը չի հոյնել նրանց դեմքերը։ Դրանք իրական դեպքեր են, գուցե նրանց տեսել եք երազում մի քանի տարի առաջ, եւ երազը կարող է ընդհուպ կրկնություն ու իրականություն դառնալ երազային կտրվածքով մի քանի տարի հետո։ Սա ավելի բառացիորեն ներկայացնելով, մասնագետները փաստում են, որ չկան երազներ, որոնք իրականության հետ չեն ասոցացվում, այսինքն կամ այդ երազի մասին լսել եք, կամ այդ դեմքը նկատել եք, որը որ արդեն ձեզ հյուր է եկել, այսպես ասած, ձեր երազում։ Շատ ու շատ վիճելի հարցեր կա երազների հետ կապված, որովհետև սովորաբար գոյություն ունի տարիք, երբ ավելի պատանեկան տարիքում մարդիկ տեսնում են երազ, որտեղ իրենք շտապում են, կամ ասենք երբ որ ճանապարհը վազում է, այսպես ասած, ասֆալտը փախնում է, եւ մի շար գործոնների ելնելով արդեն ապացուցված է, որ յուրաքանչյուր տարիք ունի իր երազը բարեկամներ, եւ իսկապես երազները կարող են խոսել այն մասին, ինչը որ ներքին համակարգում մնում է փակ, խոսքը ներքին հոգեբանական համակարգի մասին է։ Ահա այսպիսի հետաքրքիր փաստեր գոյություն ունեն երազների մասին, բայց մենք այս գրավիչ թեման շարունակելու ենք արդեն վարսահարդարումից անմիջապես հետո։ Սիրելի հեռուստատիտողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր ես նոր միացան մեզ, շարունակում ենք մեր եթերը, եւ ասենք, որ մեզ կարող եք նաեւ դիտել օնլայն դիտում 3w.fortunatv.am-ով։ Իսկ մենք շարունակենք, որովհետեւ արդեն ինչպես իմ գործընկերին խոստացել էր, մենք խոսելու ենք երազների մասին, գայթակղիչ թեմա, որը ինձ թվում է հետաքրքրի բոլորին, թե ինչ երազներ, ինչ գունավոր երազներ, ինչքան տոկոսն են հիշում, եւ ոչ բոլոր գունավոր երազներն են, ոչ բոլորն են գունավոր երազներ տեսնում առհասարակ։ Ես գունավոր եմ տեսնում, այդ ոչ բոլորի մեջ չեմ մտնում։ Երազների մոտ 12%-ը սև եւ սպիտակ են, կան մարդիկ տարբեր սյուժեներով երազներ են տեսնում, բայց դեռևս պարզված թե չէ, ավելի շատ էմոցիոնալ են այն երազները, որոնք սև եւ սպիտակ են, թե որոնք ավելի շատ վառ գունավոր են։ Ինձ թվում է դա մի քիչ այսպես, եթե գեղագիտական իրական կյանքում լինեն, ինձ թվում է ավելի էմոցիոնալը կլինեին գունագեղները, որովհետեւ գույների աշխարհում ավելի էմոցիան ավելի շատ է կիրքը, նույնպես իսկ սև եւ սպիտակին մի տեսակ ավելի
սահմանված է, հա, սահմաններ կան, կետեր կան, որոնք հենց դրանք են։ Իսկ գունավորի մեջ դու արդեն իմ շրջապատում շատ ու շատ մարդիկ կան, Թաթուլ, ովքեր երբեք գունավոր երազներ տեսած չկան։ Երբեք ու երբեք։ Իսկ օրինակ անկեղծ պիտի ասեմ, որ ես երբեք սև ու սպիտակ երազ տեսած չկամ։ Միգուցե կարող են նույնիսկ տեսել են այն մարդիկ, եւ դու ես տեսել սև ու սպիտակ, իսկ նրանք գունավոր, բայց պարզապես չեք հիշում։ Որովհետև այդ փաստը ավելի այսպես ընդունված է եւ ավելի այսպես գիտության ավելի մոտ է բացահայտման, քան այն կետը, որ դուք չեք տեսել։ Ուզում ասես գիտությունը զարույամ թաթ։ Չեմ ուզում ասեմ գիտությունը, պարզապես կարող չես տեսել, բայց մոռացել ես, որովհետև մենք նշեցինք, որ այդպես ճիշտ։ Այո, լավ։ Այո, ինչպես ապրեմ ճիշտ։ Կյանաց մի ամսեկի հետ կապված, պարզապես չենք ընդիմանում, պարզապես ասում ենք շնորհակալություն, որ մեր կողքին եք եւ շնորհակալ եք։ Հնձրու եմ Թաթուլ ջան։ Երազները նրա մասին են, բարեկամների ինչի մասին մենք տեսնում ենք։ Նախորդ հատվածում խոսեցինք այս մասին, արդեն թե կոնկրետ երազներում ինչ դեմքեր եք տեսնում, ձեզ անծանոթ, ծանոթ, հայտնի, կարևոր, թանկ, թե չէ։ Երազները նրա մասին են, այո, եթե դուք երազ եք տեսնում ինչ որ կոնկրետ առարկայի մասին, դա չի նշանակում, որ երազը հենց դրա մասին է։ Երազներն ունեն խորը սիմվոլիկ լեզու, անգիտակցական միտքը փորձում է համատել ձեր երազը այլ բանի հետ, ինչը նաև նույնացվում է։ Եթե դա նման է պոեմ գրելուն, որտեղ կարող ես ասել միջատների խումբ մեքենաներ են, որոնք անդադար շարժվում են ու չեն կանգնում։ Օրինակ, սովորաբար երազներում ասում են, որ դրամը գումար են, նեղություն է, իսկ դա չի նշանակում, որ հենց այդ օրը ձեզ գումար են տալու, պարզ է տրամաբանությունը։ Օրինակ, ես այս պայմանը պետք է ողջունեմ իմ տատիկին, ով որ մշտապես ներկայացնում է իմ երազների նշանակությունը։ Այսօր եթերը իմ մասին է, կարծես թե։ Այո։ Քո հյուրն է ով։ Իմ հյուրն է Անահիտ Կարապետյան։ Շնորհակալություն հրավերի համար։ Այո։ Եվ ասենք, որ ծխել ովքեր հիմնականում ծխել են եւ հետո դադարեցրել են իրենց ծխել, արգելի բարեկամներ, նրանց մոտ գունավոր երազները վերականգնվում են եւ նրանք ավելի շատ երազներ են տեսնում գունավոր, քան երբեւե նրանք տեսել են։ Եվ ինչով է դա պայմանավորված, նրանք այն մարդիկ, ովքեր հիմնականում ծխել են եւ մոտավորապես 33% հետագայում տեսնում են երազներ, շաբաթական գոնե մեկ անգամ, որ նրանք իբր թե ծխում են, իսկ այդ ծխելու երազները հիմնականում ուղեկցվում են արդեն ինչպես նշեցին գունավոր եւ ունենում են այսպիսի սյուժեներ, որ նրանք իբր թե մեղքի զգացում ունեն, որ ծխում են, այդ նանաստանջում է, որ նրանք ծխում են, եւ այսպես բերեն թռչում եւ տեսնում են, որ ինչ լավ է երազ էր, մենք նորից ենք սկսել ծխել։ Այսել այն մարդկանց մասին, ովքեր թողել են ծխել, ասում են, նրանք արդյունքային ավելի լավ կհասկանան այս ամեն ինչ։ Արտաքին ազդակները ներխուժում են մեր երազների մեջ բարեկամներ, սա կոչվում է երազի ներմիավորում, եւ դա փորձը, որը մեզնից շատերը ունեցել են եւ եղել են իրական կյանքից եկած ազդակ։ Սա հենց այն հարցին է տանում, երբ Թաթուլին հարցրեցի, արդյոք եղել է դեպք, երբ որ տեսնես երազ, հետո փորձես հասկանալ դա իրականություն է, կամ իրականությունը նորից միանգամից նույն կետերով, նույն դրվագով, նույն շարժուձևով եւ բոլոր այլ մանրամասներով տեսնես երազում։ Սա խոսում է նաեւ այն մասին, որ նորից իրականության հետ կապ է ստեղծում։ Եվ նմանատիպ օրինակ է նաեւ այն փաստը, երբ դուք իրականում ծարավ եք եւ ձեր միտքը այդ զգացողությունը միավորում է հենց երազի մեջ ու ձեզ թվում է, թե երազում սկսեցիք ջուր խմել։ Այսպիսի խորհուրդներ ու նշանակություններ ունեն երազները, որոնց, ինչպես արդեն նշեցինք հաղորդման սկզբում, ավելի շատ նշանակություն տալիս են կանայք, բայց քիչ չեն նաև տղամարդիկ, ովքեր կամ լսում են, կամ գոնե ընդունում են այդ երազները։ Մենք ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր ընդունում են երազները։ Այո, իսկ մենք հիմա հարգելի հեռուստատեսողներ ողջունենք մոր գործընկերուհի Անին Անդրասյան, ողջունենք եւ իհարկե նաեւ շնորհավորենք մարտիրոյի կապակցությամբ, իհարկե կանաց մի ամսեկի հետ կապակցությամբ, տեսնենք ինչ է պատրաստել, ինչ է հետաքրքիր փաստեր, որից հետո նորից կգնանք բացենյակի տաղավարում, մնացեք մեզ հետ։ Ողջույն։ Այն, որ Ճապոնիան տարօրինակ եւ առաջադեմ երկիր է, գաղտնիք չէ, բայց պարզում է, որ նորաձևության առումով եւս այս երկիրը խելահեղ տարօրինակ միտումների ու առաջադեմ նորաձևության երկիր է։ Այսօր էլ կծանոթանանք ճապոնական ամենատարօրինակ 7 նորաձևության տրենդների հետ։ Խարաջուկու։ Խարաջուկուն թաղամաս է Տոկիոյում, որը գտնվում է մետրոյի համանուն կայարանի մոտ։ Այս վայրը դարձել է ամենանորաձև ճապոնացիների խորհրդանիշը։ Ինչպես նաև այս վայրը եւ բարը պոպուլյար է դարձել Գվեն Ստեֆինի 2004 թվականին թողարկված Խարաջուկու գրծ երգից հետո։
Այսօր այս տերմինը նշանակում է ոչ, որը տարբերվում է գույների, հյուսվածքների և նորաձևության դարաշրջանի ամենաանհավանական համադրություններով։ Իսկ ավելի էկլետիկ հագնված մարդիկ, քան այս թաղամասում են, դուք աշխարհի ուրիշ ոչ մի վայրում հաստատ չեք գտնի։ Կիգուրումի։ Կիգուրումին ճապոնական հագուստի ոճ է, որ երկրպագուները նախընտրում են հագնել ոչ թե սովորական հագուստ, այլ զանազան տարբեր, այդ թվում նաև հորինված կենդանիների կոստյումներ։ Իսկ սկզբանե կիգուրումուն միայն Ճապոնիայում էր հայտնի, բայց այնուհետև այն երկրպագուներ ձեռք բերեց ամբողջ աշխարհում։ Visual K. Visual K-ը ընդամենը երաշտական ոճ է իրենից ներկայացնում, բայց վերջերս այն սկսեց ավելի շատ ասոցացվել նորաձևության հետ, քան երաշտության հետ։ Visual K-ը նորաձևության ոճը նախընտրող երկրպագուները նախընտրում են մռայլ գեղագիտական հագուստները և ոճը, ինչը կարող է նույնիսկ ցնցում առաջացնել այս միտումի մասին ոչինչ չիմացող մարդկանց մոտ։ Գոթիկական լոլիտա։ Այս գոթիկական լոլիտա ոճը ինձ ներկայացնում է Visual K-ի ոճի ուղղություններից մեկը, որը հետագայում առանձնացավ և դարձավ առանձին ենթամշակույթ և ուղղություն։ Այս ոճը նախընտրող աղջիկները հիշեցնում են վիկտորիանական դարաշրջանին կենդանացած մռայլ տիկնիկների։ Գոթիկական լոլիտա ոճի ամենաբնորոշ տարրերից մեկը դա դեմքի գունատ մաշկն է և այդ գունատությունը ընդգծող վառ շպարը։ Գանգուրու և Յամամբա։ Գանգուրու ոճը ծագել է գյարու հոսքից, այդպես էին անվանում Ճապոնիայում գլամուրային աղջիկներին, ովքեր նախընտրում էին վառ հագուստներ, ակնհայտ, ինչպես նաև գեղեցիկ արևառույթ և վառ շպար։ Բայց եթե գյարու ոճն իր մեջ ներառում է չափավորվածություն, ապա գանգուրու և Յամամբա ոճի հոմանիշն է չափազանցությունը։ Այս ոճը նախընտրող աղջիկները պարզապես կարող են վախեցնել փողոցում սովորական անցորդներին իրենց գրեթե շագանակագույն արևառույթով և վառ գույնի մազերով։ Օտակու։ Օտակու ոճի հետևորդները զանազան անիմեների երկրպագուներ են և միևնույն ժամանակ բոլոր այս ներկայացված ոճերից ամենաանվտանգ հետևորդներն են։ Օտակու ոճը նախընտրող աղջիկները ձգտում են մեծացնել իրենց աչքերը, դրանք դարձնելով հսկայական, նմանակելով և կրկնելով իրենց սիրելի անիմե սերիալների հերոսուհիներին, ինչպես նաև ձգտում են կրկնել վերջիններից հագուստները։ Bagelhead կամ բառացիորեն փքաբլիթ գլուխ։ Ներկայացված ոճը ամենասարսափելի ոճն է թերևս։ Այս ոճի սիրահարներն իրենց ճակատի մասում ներարկում են հատուկ լուծույթ, որը ուրցնում է ճակատը մեջտեղում առաջացնելով փոսիկ և այն նմանացնելով փքաբլիթին։ Ճիշտ է, այս միտումը ընդամենը 1 օր է պահպանվում, բայց այն փորձարկող երկրպագուները կարող են այդ 1 օրվա ընթացքում նկարահանվել նույնիսկ սարսափ ֆիլմերում, քանի որ շատ սարսափելի և տհաճ տեսք ունեն։ Դե ինչ, տարօրինակ, ինչ որտեղ տհաճ, բայց միևնույն ժամանակ հետաքրքիր և գեղեցիկ ավանդույթներ, այսպիսին է ծագող արևի երկիրը, Ճապոնիան։ Կհանդիպենք։Սիրելի հեռուստադիտողներ, ասում ենք բարի լույս, եթե հենց նոր միացաք Ֆորտունա Մարզանյանի եթերային աշխատանքին, ԳՀՆ-ն էլ հենց նոր միացավ մեզ և պետք է խոսենք ԳՀՆ-ի հետ, որտով ինչպես միշտ ԳՀՆ-ն հետաքրքիր փաստերով այս էջում մեզ միանում է։ Բարի լուսաբաց ԳՀՆ ջան։ Բարի լույս սիրելիներս։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ եմ։ Եվ իհարկե ամեն անգամ ես Թաթուլին ուզում եմ հարցնել, նաև Անահիտին, ինչպե՞ս եք։ Մենք շատ լավ ենք, իրապարտից օգտվելով կանաց միամսյակի հետ կապակցված եւս մեկ անգամ շնորհավոր։ Շնորհակալություն ջան։ Շնորհակալություն ջան։ Եվ տեսնենք թե ինչով է այսօր ներկայանալու մեր գործընկերուհին։ Այսօր կխոսենք կաղամբի օգտակար հատկություններից։ Ես շատ սիրում եմ կաղամբ։ Ես նույնպես շատ սիրում եմ եւ իմի ճայլոց շատ եմ օգտագործում առօրյայում։ Եվ քանի որ տարբեր տեսանկյուններից է կաղամբը շատ օգտակար, կարելի է ոչ միայն ուտել, այլ նաև դնել այն մասերին, որտեղ որ ցավում է։ Հակաբորբոքային շատ։ Իհարկե, հակաբորբոքային է եւ ցավը, ցավազրկող, այո, ցավը մեղմացնող միջոց է հանդիսանում։ Նախ ասեմ, որ շատ հնուց է դեռևս հայտնի կաղամբը եւ իր օգտակար հատկությունները։ Այնքան հնուց, որ երեխաներին կաղամբի մեջից էին, չէ՞։ Իհարկե։ Գինը չկա։ Դե չգիտենք որտեղից է, հա։ Հարգել դեռ չկար, այո։ Եվ ասեմ, որ իր մեջ պարունակում է շատ քիմիական տարեր, ինչպես նաև շատ վիտամիններ։ Քիմիական տարերից ֆտոր, ֆոսֆոր, յոդ, կալիում, մագնիում, մագնեզիում, մի խոսքով
Որն ասենք, էլ որն ասենք, որը թողնենք, շատ-շատ քիմիական տարրեր ունի իր մեջ, որը իհարկե շատ լավ եւ բարերար ազդեցություն ունի նաեւ մեր օրգանիզմի վրա, իհարկե։ Եվ կարելի է ասել, որ կաղամբը պետք է թթու դնել, որովհետև իր C վիտամինը չի քայքայվում թթուտրած ժամանակ։ Եվ շատ օգտակար է հատկապես ցմռանին, երբ որ մեր օրգանիզմը C վիտամինի կարիք ունի, ինչպես նաև մյուս սեզոններին նույնպես կարելի է օգտագործել, եթե պահանջարկը մեծանում է, չէ՞։ Իհարկե պահանջարկը մեծանում է։ Մենք շատ ենք խոսում, որ նարինջը եւ կիտրոնը մեծ քանակությամբ C վիտամին ունեն, բայց չպետք է մոռանալ, որ նաև կաղամբը ունի այդքան շատ C վիտամին, իսկ ծաղկա կաղամբը գրեթե 2 անգամ ավելի։ Մենք միշտ խոսում ենք կիտրոնի եւ նարնջի մասին, սակայն պետք չի մոռանալ նաեւ կաղամբի եւ ծաղկա կաղամբի C վիտամինի մասին։ Ուղղակի որ կիտրոնը ծաղկա կաղամբը ավելի էժաներին ստում է, քան նարնջը։ Այո, բայց ուղղակի նարնջը ասացածում է նրա հետ, որ այն բարձրացնում է տրամադրություն, ասենք կաղամբը դժվար բարձրացնի տրամադրություն։ Նայած ինչպես ես նայում դու այդ կաղամբին։ Իհարկե։ Նարնջին նայելու աչքերով։ Հիշում ես, որ ինչքան պետք է վճարես այդ նարնջի համար, ես նման նորից քո տրամադրությունը հասնում ես 0-ի։ Կաղամբի դեպքում, եթե սիրում ես նարնջ, դժվար 0-ի հասնել։ Անահիտ ջան, արի քո եւ տրամադրությունը բարձրացնենք։ Եվ կարծիքը, չէ, եւ կարծիքը կաղամբի մասին, որովհետեւ այն իր մեջ պարունակում է նաեւ տարտրոնային թթու, որը հակասկլերոտիկ հատկություն ունի, բայց ինչի Անահիտին ասացի։ Անահիտ այնքան Եվ դու մի մոռացիր, որ նաև այդ հենց կաղամբից են նաև դնում մեր տոլման, դու տոլման հիշի եւ միանգամից տրամադրություն։ Իհարկե, ոչ միայն տոլման։ Հիշիր, այլ նաև կաղամբի տոլման հիշիր։ Վայ, ասում սիրում եմ սիրեք։ Ես շատ սիրում եմ կաղամբ եւ ունեմ շատ տրամադրություն բացվի։ Նանե ջան, ուր մնաց թե կաղամբ ուտեմ, որ հիշողությունս չկորցնեմ։ Ահա, շատ մարդիկ կան, ովքեր համոզված են հիշողության վրա, դու էլ կարող ես ընդհանցում համոզվել։ Ես համոզված եմ, որ նաև մարդիկ կան, որոնք շատ ուզում են նիհարել, գտնվում է ինձանից ծախ, բայց այդ ծախը դեռևս չգիտի։ Ծախ այնտեղ երկրորդ մասին է խոսքը։ Լավ, դրա համար կարելի է նույնպես կրկին կաղամբ օգտագործել, որովհետև ճարպերի փոխանակությունը այն կարգավորում է շնորհիվ իր խոլին նյութի, որ իր մեջ պարունակում է, նաև ինչու ոչ, նաև աղեստամոքսային տրակտի աշխատանքին է իհարկե օգտակար։ Դրա համար չի կարելի սոված փորին ուտել կաղամբ։ Ինչու՞, որովհետև թթվայնությունը բարձրացնում է։ Ինչպես նայեք, աչքերով 2-2։ Դե քանի որ ամեն մեկը մի բան ասացի, եթե վերջացել ես դրան։ Դել տաննա ես ուզում ասեմ, որ նաև կաղամբը նաև օգնության է հասնում ձեզ, երբ որ ունեք փորացավ։ Նաև գլխացավ։ Փորացավ։ Փորացավ։ Այո։ Լավ։ Բայց գլխացավերի դեպքում էլ է։ Եկեք, կարծում եմ ճիշտ ժամանակն է, որ գնանք երաշտություն լսենք։ Հետո իհարկե որովե կկողնորշվենք ինձ տարբերակով ինչ որ կաղամբով ինչ որ ուտելիք կպատրաստենք, օգտագործենք այնտեղ, որտեղ մեզ հարկավոր։ Գնացինք առաջ, նաթեք մեզ սարվակ, որից հետո կունենք բացի մեկի տաղորում։ Արտունավազանի նշանակումը եթերում աշխատել, մենք այս պահին պետք է արդեն հյուրասրահից ներս ներկայացնենք մեր հյուրին եւ սիրով պետք է նաեւ նրան ասենք բարի առավոտ։ Լոռու Մասպետանի աշխատակազմի առողջապահության սոցիալական ապահովության վարչության սոցիալական ապահովության բաժնի պետ Վալերի Ջաղինյանն է մեր տղավարում, իսկ ո՞մե պաշտոնը ճիշտ ասացի։ Այո։ Ինչպես է պարոն Ջաղինյան, բարձես։ Բարձես, ոչ սոցիալական աշխատանքային։ Երբ որ շաբաթը փոխում են աշխատանքային օրվա, շատ լավ։ Առհասարակ ինչպես են սկսում աշխատանքային առավոտներն ու առավոտները սուրճով, թեյով, վասկով։ Ընդհանրապես սուրճ չեմ խմում, թեյով չեմ սկսում։ Վասկով։ Ուտանցքից աշխատանքի տեղն եմ լինում։ Ահա, շատ լավ է։ Ընթացքում վազում եմ։ Եվ այսքան երկար, այսքան ստում է նաև պատասխանատու, որովհետև հիմնականում սոցիալական այսպես բաժինը ավելի շատ է այսպես տպավորվեց ինձ մոտ, ինչով է զբաղվում ձեր բաժինը եւ հիմնականում որ խոցելի խմբերն են ներգրաված այնտեղ։ Ուրեմն մեր վարչությունը առողջապահության եւ սոցիալական ապահովության ուրեմն զբաղվում է մարդու ծնվելու պահից, այսինքն ծննդատուն, ծննդյան նպաստ եւ այլն։ Այս ամբողջից միջև մահը։
հուղարկավություն, թարմանապազ եւ այլն, այսինքն ամբողջ կյանքի ընթացքում այդ անգամ հետադեն քաշմանդամության ձեռքբերում կենսաթոշակի ուրեմն անցնել եւ այլն, այսինքն բոլոր հարցերով կամ գործազորքի կարգավիճ, այսինքն այս ամբողջը ընդհանրապես կամ սոցիալական ապահովության տիրույթում է կամ առողջապահության, այսինքն կարելի ասել, որ ընդհանրապես մեր երկու այդ ուղղությունները առողջապահության եւ սոցիալական ապահովության հասարակական ուրեմն հասարակական նշանակության բնակավարներ են։ Անձի բոլոր տվյալները, բոլոր այսպես ամեն ինչ ձեր ձեռքի տակով անցնում։ Այնպես որ զգուշացեք մեզանից։ Այո, սկսենք։ Ես ուզում եմ ասել ու իմանալ, արդյոք 2016-ը ինչով եք սկսել հատուկ փոփոխություններ, նաև պետական մասշտաբով որքանով որ տեղյակ եմ կա հենց հղիության դպաստի հետ կապված։ Ուրիշ ինչ տվյալներ, նորություններ կամ որոնք ցանկանաք տեղեկացնել ու խոսենք նաև այդ մասին։ Ուրեմն տվյալները կարելի բաժանել ուրեմն աշխատանքային եւ անձնական։ Ահա։ Ընդհանրապես նորությունները դուք ակնարկեցիք աշխատանքության մասին, այսինքն եթե չաշխատող մոր ուրեմն այսպես ասած դեկրետն ու կնալու հետ կապված պետությունը մի ուրեմն սահմանված գումար կա որ տալիս է չաշխատող մայրերին եւ ուրեմն նաեւ հաջորդ խնդիրը առաջ է քաշված այդ նույն մայրերին նաեւ այսպես ասած կաթի փող այդ ուրեմն այդ դրամական օժանդակությունը նախատեսվում է ուրեմն ակնկալվում է որ հաջորդ տարվա հունվարի 1-ից կտրվի ուրեմն երեխայի ծննդյան եւ ընտանեկան որ երեխայի ծնվում դա կարգաթվից ելնելով տարբեր ուրեմն չափի առաջ երկու երեխայի դեպքում 50,000 երրորդի դեպքում 500,000 ուրեմն այդպես ուրեմն քանակական կարգաթվի համեմատ այդ գումարային կարգաթիվն այս տարի փոխվել է պահանջարինը չէ նույնն է կարգաթիվը այսինքն առաջին երեխան ընտանիքում երկրորդ երեխանը երրորդ երեխանը չորրորդն 5-րդն 6-րդն այսինքն պետությունը որոշակի գումար տա 1,500,000 կանխի արձերը եւ այն 500,000-ը արդեն բանկային հաշվի համարում 5-րդ 6-րդ երեխայի դեպքում արդեն 1,500,000 դրանից բարձր արդեն 1,500,000 էլ 500,000 արձերը եւ այն 1,000,000 երեխայի հաշվի համարին դուք հաստատ կիմանաք թե մեր մարզում ամենաբազմազավակ ընտանիքը քանի անձից է բաղկացած Կար ուրեմն մենք անցած տարի մարզպետի հանձնարարությամբ ուսումնասիրեցինք եւ ուրեմն բազմազավակ, այսինքն այդ 8-9, 9-րդը արդեն այդ արդեն երբ նախագահի նվերը եւ շնորհակալագիրը ստացավ, այդ կինը արդեն 9-րդին էր բերեց։ Հա։ Այդ ուրեմն կարծեմ մղարկյուղից էր։ Ընդ որում այդ ուսումնասիրության ընթացքում նաեւ հետաքրիր բան փաստեցինք, պարզեցինք, որ ուրեմն բազմազավակ կարծեմ 10-նականի ուրեմն կանայք կային Լերմոնտովի գյուղում։ Ու շատ հետաքրիր էր, դա ունակից համար մեջ են մտել։ Հա, որովհետև արդեն քանակը քիչ է, արդեն մենք չենք էլի փոքրամասնություն, նրանք են փոքրամասնություն։ Ուրեմն այդ հաջողությունները, որ վերցնենք, ուրեմն այդ աշխատանքային հաջողությունները, աշխատանքային ուրեմն հեռանկարները եւ նորությունները դրանք են անձնականով էլ ուրեմն տղաս գիտությունների տեխնատը արդեն հաստատվեց դեկտեմբերի 15-ին էր պաշտպանել փետրվարի 26-ին բացակայողական հանձնաժողովը ուրեմն արդեն հրամանով վկայագրեց արդեն վկայականի ձեռքին է եւ դասախոսական աշխատանքի կատարում Այո, շնորհավորում ենք Արեթի Սնակարտովի։ Այո, եւ նաեւ խոսենք հաշմանդամություն ունեցող անձանց հանձնաժողովի մասին, որի քարտուղարն եք հանդիսանում 2015-ը ինչպիսին էր ձեզ համար, իհարկե եղավ հաշվետու նիստ, եղավ նաեւ տարեսկզբին նիստ, փորձենք ամփոփել եւ 2016-ի առաջին խնդիրները, որ դրված է հանձնաժողովի առջև, որոնք են։ Ուրեմն դուք անդրադարձակ այդ ուրեմն մեկ հանձնաժողովին, ես ուրեմն 4 հանձնաժողովի քարտուղարն եմ։ Ահա։ Այո, ես հերթով կանդրադառնամ, այնպես չէ՞ որտեղ եք։ Հաշմանդամություն ունեցող անձանց հարցերը զբաղվող Ռումարզային հանձնաժողովի զոհված եւ հաշմանդամության ծառայողների բնակարանային հարցերով զբաղվող Մարզային հանձնաժողովի։ Չի քարտում հանձնաժողովն է պահանջանում։ Չէ, երեխայի տարեկորոշող այլ Մարզային հանձնաժողովի ուրեմն եւ զբաղվածության աջակցության լուրը մարզային հանձնաժողով։ Այսինքն այս 4 հանձնաժողովների քարտուղարն եմ։ Ուրեմն նախ այդ հանձնաժողովների մասին ասեմ, որ երեխայի տարեկորոշող հանձնաժողովը երկու հարց է լսել, յուրաքանչյուր հարցը ավարտում է վարչական վարույթով։ Բարդ գործընթաց է, բայց երեխայի ծննդականի տրամադրման հարցն ենք ուրեմն կարգավորում։ Երկրորդ ուրեմն հանձնաժողովը զբաղվածության աջակցության ուրեմն մարզային հանձնաժողովը ուրեմն
վարձատրվող հասարակական աշխատանքը, պետական այդ ծրագրից, ուրեմն այս տարի իրականացրեց, դուք լուսաբանել եք, և 4 ուրեմն ծրագիր մեր մարզին հատկացված ուրեմն հաստատվեց, Վանաձորում, Սպիտակում, Ստեփանավանում, ուրեմն և Փամբակ, ուրեմն Գյարգյար գյուղի, Մեծ Պառնի գյուղի, Վանաձոր քաղաքի և Փամբակի. Այս 4 համայնքների ծրագրերը հաստատվեցին և առաջիկայում այդ աշխատանքները իրականացրեն, որում այդ ծրագրերից իմ կարծիքով ավելի ուրեմն ներկայացնելին, երևի թե Մեծ Պառնի հայկական մեծ պատրաստական հուշարձանի ուրեմն բարեկարգման աշխատանքներն են, ընդ որում այդ համայնքի ղեկավարը բավական լավ աշխատանքներ է կատարում և ուրեմն բացումը երևի թե նաև Ֆորտունան կլուսաբանի, ուրեմն մայիսի 7-ից 9 անցած ժամանակահատվածում։ Անդրադառնալով զոհված և հաշմանդամ ծառայողների բնակարան ապահովման այդ հանձնաժողովի գործունեության, ասեմ, որ այդ հանձնաժողովը ուրեմն անմիջականորեն աշխատում է պաշտպանության նախարարության հետ, սոցիալական ուրեմն ծառայողների սոցիալական պաշտպանության վարչության հետ և շուրջ 9 տասնյակ նմանատիպ ընտանիքներ ուրեմն հաշվառման մեջ են բնակարանային հարցերով։ Այդ գործընթացը ուրեմն պետական բյուջեի սահմաններում իրականացվում և ուրեմն վերադառնալով ամենօրյա ուշադրության կենտրոնում է հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով այդ ուրեմն հանձնաժողովի գործունեությունը, 2015 թվականին հրավիրենք 5 նիստ, ընդ որում մեր նիստերի ուրեմն օրակարգը միշտ հագեցված է լինում, այսինքն առնվազը 5 հարցից ոչ պակաս։ Այո։ Հա, ինձ որ սկսվում ասում է, սկսվեց 5 հարցը։ Հա, բայց ուրեմն եւ հագեցված թեմատիկայով եւ ամենով, եւ պետք է ասել, որ ամսի 15-ին արդեն ազգային հանձնաժողովի նիստն է, եւ ես մասպետ տեղակալ պարոն Բադոյանի հետ պետք է մեկնեմ Երևան, եւ այնտեղ պետք է ներկայացնենք մեր կատարած աշխատանքները, այսինքն 15 թվականին կատարած աշխատանքները։ Շատ լավ, իսկ ինձ նաև հետաքրքրում է այսպիսի հարց, ինձ թվում է դա ամենախոցելի հարցերից մեկն է հենց մեր քաղաքում և առհասարակ ընդհանրապես Հայաստանում զբաղվածության խնդիրը, այնքան գործեր, աշխատանքներ, որոնք առաջարկում են ձեզ և դուք փնտրում եք այն մասնագետներին, որոնք հաշվառված են ձեզ մոտ և նրանք ունեն զբաղվածության խնդիր։ Եվ ոչ պակաս խոցելի է նաև հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածության խնդիրը այստեղ։ Ընդհանրապես զբաղվածության հարցը բոլոր ուրեմն բնակության մեջ է և առանձնացնելով ավելի անդրադարձ ավելի նենց ցայտուն անդրադառնում է հաշմանդամության ցողանձանց վրա և նաև գումարվում է և կրթական հարցը, կրթության այդ խնդիրները, այսինքն տարաբնույթ հիմնախնդիրներ կան։ Անդրադառնալով աշխատանքով ապահովման հարցին պետք է ասեմ, որ ուրեմն փրկեք երեխաներին ծրագրի շրջանակներում, ուրեմն մեր մարզում իրականացվեց 2 սոցիալական ձեռնարկության հիմնում, Սպիտակում ջերմոցային տնտեսությունը և Վանաձորում Նեցուկ բարեկարգման ձեռնարկությունը, որ քաղաքում տեսնում եք այդ, որ մեկ ասում են, այս ծառերը լավ կնդել են, այսինքն այդ Նեցուկն է անում, այսինքն քաղաքի այդ բարեկարգման, այդ ծառերի հետման և այդ ամբողջ աշխատանքները, հա, պետք է իսկապես նկատել, մենք էլ վանաձորցի ենք, ուրեմն ամեն օր քայլում ենք, որ իսկապես վերջի 2 տարում արդեն այդ բարեկարգման աշխատանքները արդեն ակնառու են, չէ, արդեն ուրիշ ոլորտի աշխատանքներ։ Հիմա գործում է Սպիտակի ջերմոցային տնտեսությունը, գործում է պարզապես, հա, այդտեղ ուրեմն խնդիր կար, կացան պետք է բերվեր Գյումրիից, դժվարությունը առաջացան, բայց բաքսի համակարգով մի քանի բաքսի 6 թե 7 բաքսիով նրանք որոշեցին այդ անել, բայց դժվարություններ կա, ասեմ, որ 14 ական հաշմանդամներ, այսինքն 14 այստեղ, 14 այնտեղ, ուրեմն արդեն աշխատանքով ապահովել են։ Մի քիչ խոսենք լրագրությունից, հա, մենք չենք մոռանում, որ պարոն Ջաղինյանը նախ եւ առաջ լրագրող է։ Որքանով է օգնում լրագրությունը, լրագրող լինելը ձեր աշխատանքում։ Ուրեմն լրագրողական աշխատանք ես սկսել եմ մտքտակցական 13 տարեկանից, առաջ անգամ տպագրվել եմ Պիոներ կանչում, հետո 15 տարեկանից, 15 տարեկանից ուրեմն քաղաքային կայս թերթում, դրանից հետո ուրեմն երբ որ արդեն մեկնեցի զինվորական ծառայության վերադարձան, որում այդ ամբողջ ընթացքում
ուրեմն նամակագրական կապի մեջ է իմ խմբագրության աշխատակիցների հետ, ուրեմն խմբագրի տեղակալ Հաբեթ Վանեսյանի եւ բանաստեղծ Հրաչյա Սարոխանի ժամանակ քրական աշխատող էր խմբագրությունում, նամակ է գնալ բանակից, ուրեմն հոդվածներ ուղարկել, տպագրել մեր ուրեմն կայս թերթում, հետո եկա արդեն աշխատանքս արդեն կապվեց ռադիո խմբագրության հետ, շուրջ 20 տարի հաղորդավար եմ եղել, ուրեմն այդ աշխատանք դա կարծես թե հոբի էր դարձավ հիմնական աշխատանք, արդեն զուգահեռվեց իմ ուրեմն հետագա աշխատանքային եւ ուսումնառության տարիներին, այսինքն ինստիտուտում սովորելու տարիներին անդադար աշխատել եմ խմբագրությունում, նույնիսկ ժամանակ եղել է, որ կարելի ասել 3 զբաղվածությունը երկու տեղ աշխատում է, հետ է սովորում, այսինքն ընդհանրապես լրագրողական աշխատանքը դա մի միջավայր է, որ այդ միջավայրը մտար այդ միջավայրը չես կարող դուրս գալ։ Հա, ուրեմն դա կյանքի հավատամք է։ Իզուր չի, որ բան աշխարհի 11-րդ չեմպիոնը Ռոբերտ Ֆիշերն ասում է, շախմատն իմ կյանքին։ Այսինքն ինքը զուտ շախմատով է, ուրիշ բանով չես զբաղվում։ Այո։ Ու շախմատը բոլոր մասնագիտություններն է փորձում բացահայտել, ոչ միայն շախմատը։ Այդ ընդհանրապես լրագրողական աշխարհում պետք է հասնես և կատարել, այսինքն դու պետք է քեզ վրա աշխատես, ուրիշ խնդիր չկա։ Կարծում եք լրագրությունը։ Ես միշտ թղթակցում եմ, միշտ տպագրվում եմ, իհարկե հաշմանդամության հիմնախնդիրները արդեն երևի վերջին տասնամյակում ես բարձրացնում եմ և Սպեղանի պլյուս ամսագրում, և Լիարժեքյանք, մեր Լիարժեքյանքը դարձել է մեր հանձնաժողովի ուրեմն խոսափողը, և նաև տարբեր ձևաչափերով մեր կատարած աշխատանքների մասին լուրում աշխատում։ Իսկ ինչ խնդիրներ կան, որոնք 2016-ին լուծում կստան եւ առաջնային են լինելու նաեւ, կարող եք բոլոր հանձնաժողովներից վերցնել եւ ամենից մի խնդիր ներկայացնել։ Ուրեմն այդ մեր հանձնաժողովը զբաղվածության աճակցության, ճիշտ է, ուրեմն կոնկրետ վարչատրող հասարակական աշխատանքներին է ուրեմն ուղղորդված, ուրեմն կարգադրությամբ, կանոնադրությամբ եւ այլն, բայց պետք է ասել, որ նաեւ մենք կոորդինացնում ենք սեզոնային զբաղվածության խնդիրները, այսինքն ինչ է սեզոնային զբաղվածության, Ռաքելյանը Վանաձորի զբաղվածության կենտրոնը ինքան ասել է, որ արդեն ես չկրկնվեմ, պետական ծրագրերից մի մասը ուրեմն դա 6 ծրագրեր կան, տարբեր ուրեմն աճակցության ծրագրերով են ընթանում, ընդ որում ասեմ, վարչատրող հասարակական աշխատանքներ ուղղորդված է կոնկրետ համայնքին, որևէ մի հիմնախնդրի լուծման, այսինքն ընդհանրեն գերեզմանատան ցանկապատում, համայնքի բարեկարգում, ջրագծերի եւ այլն, այսինքն համայնքային նշանակության, դրա համար պետությունը տալիս է 1.5 միլիոն դրամ, այսինքն համայնքային քնտրի համար, այսինքն ծրագիրը 1.5 միլիոն արժի, նայած թե տվյալ համայնքի ինչքան ներդրում կան, ինչքան շատ աշխատանք իրականացան եւ այլն, իսկ սեզոնային զբաղվածություն դա արդեն ընտանիքին է ուղված, եթե այնտեղ ուրեմն օրական աշխատավարձը 5000 դրամի կարգի է, որ այնտեղ պետք է ստանան, այստեղ ուրեմն ընտանիքի անդամին տալիս են 4000 դրամ, այդ եթե սեփական շրջած հողատարածք ունի, իսկ ընտանիքի մյուս անդամը, որ ներգրավում է այդ աշխատանքը, 3000 դրամ, եւ դե տարբեր, ընդհանրենք ուրեմն կարտոֆիլ ցանեց, բուկլի ցարեց եւ այլն, այդ ընթացքը կամ խոտ հավաքեց, խոտը հնձեց եւ այլն, այս ամբողջը նայած ամեն գործ կարող են գյուղատնտեսական շատ լավ ծրագիր սապետության գյուղատնտեսանը ոտքի հանելու, ընդ որում իսկ այդ ընտանիքին տրվող աջակցությունը պետք 350,000-ի սահմանում, այսինքն մարդը այդ ընտանիքը, որ ոչ մի աջակցություն ժամանակին չեր ստանում, չէ, ինքներին ընդհանրենք ասում են, ես եմ անում, ես եմ անում, աջակցություն չեմ ստանում, այս դեպքում պետությունը ասում է, դու արա, ես փող տամ, այսինքն 300 ընտանիքը 350 սեզոնի ընթացքում կարա 350,000 դրամ հաստատել, չնայած դրան չեն հասնում, էլի դա ոնց որ այդ աշխատանքները գնահատման մաս կա, որ չեն հասնում, այսինքն պետությունը առավելագույնը սահմանում է, այլ հարցը որ իրանք չեն հասցնում։ Ինձ հուշում է, որ մեր ժամանակահատվածն է մոտենում ավարտին, ձեր խոսք մեր լորեթիներին, մաղթանքը բոլոր նրանց զգացում հետ աշխատում են կամ բոլորնանց ով որ կամ են մեկ տեսախցիկ։ Իհարկե նաև չենք որանում, որ գտնվում են կանած միամսակի շրջանում։ Անահիտ Կարապետյանի գլխավորությամբ շնորհակալ եմ բոլոր կանանց։ Շնորհակալ եմ։ Կանանց ուրեմն միամսյակը մաղթում գեղեցկություն, երջանկություն, նպատակների իրականացում,
այս ծաղիկների նման բացվեն, հիացնեն։ Շնորհակալություն։ Ես էլ ուզում եմ ողջունել մեր այն աշխատակազմին, ում հետ որ աշխատում են, խոսքը կանանց մասին, ձեզ ջերմ ողջույններ են ուղարկում և շնորհավորում ձեր մեկ ամսյակը ևս։ Շնորհակալություն։ Բարի աշխատանքային օր, պարոն Ջաղինյան, հարգելի բարեկամներ, Լոռու Մարտպետյանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության սոցիալական ապահովության բաժնի պետներ Վալերի Ջաղինյանը պատասենյակում։ Դուք մնում եք մեզ հետ, որովհետև հաղորդումը շարունակվում է։ Սիրելի հեռուստադիտողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր ինձ նոր միացան մեզ, իսկ մենք շարունակենք մեր այսօրվա հաղորդումը և ներկայացնենք հետաքրքիր այսպես փաստեր, որոնք կապված են ավելի շատ էլեկտրական, համակարգչային և իհարկե նոր տեխնոլոգիաների հետ։ Եվ 21-րդ դարի ամենակարևոր ՏՏ ոլորտի ձեռքբերումներից ենք խոսելու, ողջում ենք բոլոր նրանց, ովքեր հետաքրքրվում են այս ոլորտով։ Այո, եվ առաջինի մասին հենց կխոսեմ ես, դա մեր ամենաշատ սիրված հատկապես մի քանի տարի առաջ փոխանցում և նկարներ ենք փոխանցում այդ տեխնոլոգիայի մասին, դա Bluetooth-ն է, ինչ էր քո առաջին Bluetooth-ի անունը դատուլ։ Եվ կապի այս տեսակային հեռախոսի մակնիշն էր պարզապես, այս տեսակը ներկայացվել է 1999 թվականին, բայց ավելի շատ այսպես լայն կիրառություն ստացավ համակարգիչների և հեռախոսների, բջջային հեռախոսների ժամանակ, դա 2000 թվականն էր։ 2003-ին իսկ կան հեղաշրջում եղավ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում և մասնավորապես հեռահաղորդակցության ուղղությամբ և 2003-ին արդեն մտավ բոլորի կյանք Skype կոչվածը կամ հեռատեսազանգը։ Չեմ սիրում Skype կոչվածը։ Դու չես սիրում, բայց դա այսօր շատ մեծ հարցեր է լուծում և ինձ թվում է պետք է կապի լավագույն միջոցառատեսան։ Այո, իսկ սոցիալական դաշտում այսպես հեղաշրջում կատարեց Facebook-ը 2004 թվականին, ներկայացված այս սոցիալական ժամանցային այսպես կայքը դարձավ ոչ միայն նաև սոցիալական շփման հարթակ, այլ նաև նորույթների, նորությունների տեղադրման հարթակ, մի խոսքով այնքան մեծ ծավալի հասավ 2004 թվականից սկսած, որ այժմ ունի մոտավորապես 1.6 միլիարդ օգտատեր։ Ինձ թվում է դեռևս մի քանի տարի հետո հասնելու ավելի մեծ թվերի։ 2005-ին էլ արդեն YouTube-ը ներկայացված ժամանցային կայքն էլ հանդիսանում էր տեսանյութերի տեղադրման աշխարհում խոշորագույն հարթակը և հենց այդ ժամանակ էր, որ նա սկսեց գրեթե միանգամից բոլորին անցնել։ Իսկ ամերիկյան Apple ընկերությունը, հարգելի բարեկամներ, տեխնոլոգիաների այսպես դաշտ մտավ, ավելի շատ այսպես բուրըն դաշտ մտավ 2007 թվականին, ներկայացնելով իր iPhone smartphone-ի առաջին մոդելը, որն էլ այսպես հեղաշրջում կատարեց smartphone-ների աշխարհում, և կարելի է ասել, որ այդ ժամանակվանից սկսած նա փորձեց և իհարկե դարձավ առաջատարներից մեկը։ Google Android-ը պակաս առաջատար չդարձավ iPhone-ի հաղթարշավը տեսնելուց հետո Google-ը որոշեց մրցակից մտցնել և սմարտֆոնների շուկա հանեց 2008 թվականին ստեղծված Google Android օպերացիոն համակարգը։ Իսկ 4G այսպես ծառայությունը, որը առաջարկում է ինտերնետում ավելի արագ օգտվելու և ավելի որակով այսպես ամեն ինչ ունենալու համար, որն էլ այսպես կարելի ասել հեղաշրջում արեց 2008 թվականից սկսած։ 2010-ին էլ iPad-ը մտավ հեղաշրջման դաշտ և իր տեսակի մեջ առաջինն էր աշխարհում և գրանցեց շատ ավելի մեծ հաղթական ուղին։ Իսկ բնության մասին մտածելով և արևային այսպես էներգիան և էլեկտրական էներգիան օգտագործելով, մարդիկ սկսեցին մտածել այնպիսի մեքենաներ ստեղծել, որոնք էլ ավելի կհեշտացնեն և կունենան ավելի շատ օգտակար գործողության գործակիցը, և էլեկտրական մեքենաները համարվում են մեքենաշինության ապագան, և դրանց շարքում երևս լավագույն մոդելը, որը ներկայացվել է 2010 թվականին, դա Nissan Leaf մեքենան է։ Շատ լավ։ Եվ Google ինքնակառավարվող մեքենան 2012-ին ներկայացրել էր առաջին ինքնակառավարվող մեքենան, որն այժմ փորձարկման փուլում է, ենթադրվում է, որ այն ազատ երթևեկության մեջ կդրվի արդեն գալիք տարում 2017-ից սկսած։ Ահա այսպիսի վերջին ու 21-րդ դարի գլխավոր ձեռքբերումների մասին մի մասի փորձեցինք խոսել, որովհետև առջևում տատիկի դեղատոմսը, իսկ մեր հաջորդ հաղորդումներում անպայման կխոսենք նաև այդ մասին։ Միշտ տատիկի դեղատոմս առաջարկում ենք իհարկե 6 կադր, հետո կհանդիպենք տատիկի դեղատոմս հատվածում։ Մնում եք մեզ հետ ու դարձյալ ողջույններ բոլորն անց, ովքեր մեզ դիտում են այս անգամ YouTube-ով։
Եթե չեք կարող խոհանոցը, սառնարանը կամ պարզապես ձեր կյանքը պատկերացնել առանց պղպեղի առկայության, լինի կարմիր, լինի նարնջագույն, լինի դեղին, թե արդեն աղացած սև պղպեղի տեսքով, ուրեմն հիշեք, որ տատիկի այս հատվածում մենք ձեզ ներկայացնելու ենք մի քանի խորհուրդներ, որոնք իսկապես արժե հիշել։ Եվ շատ օգտակար և կարծում շատ անգամներ լսած կլինեք դրա օգտակարության և առհասարակ պղպեղի անհրաժեշտության մասին մեր սննդակարգում։ Դեղին կարմիր նարնջագույն պղպեղները հարուստ են բետա-կարոտինով բարեկամներ, որոնք նախապահպանում են սրտային հիվանդություններից և քաղցկեղի որոշ տեսակներից կարող են ձերբազարտել։ Բացի այդ, կարմիր պղպեղն օրինակ մյուսների համար ավելի քաղցր է և զգալի քանակությամբ Ա վիտամին է պարունակում։ Այնպես որ եթե ավելի եք հակված քաղցր պղպեղ ուտել և հիշեք, որ ոչ պակաս ընդարար է հենց կարմիր պղպեղը և որը հարուստ է հենց Ա վիտամինով։ Այո, առիթից օգտվելով ես շնորհավորում եմ բոլոր մեր տատիկներին կանած միամս եկի հետ կապված և շնորհակալություն ենք հայտնում ձեր մեզ առաջարկելու ձեր այս բաղադրատոմսերը, որոնք էլ մենք սիրով ներկայացնում ենք ձեզ և շարունակելով իմ գործընկերուի առաջարկած թեման, ասենք, որ սիրտանոթային հիվանդությունների դեպքում քաղցր պղպեղն անհրաժեշտ է պարտադիր ընդգրկել ամենօրյա սննդակարգում, հենց այդ բանջարեղեններով պարունակում այնպիսի նյութեր, որոնք ոչ միայն ամրացնում են և մազանոթային այսպես արյունատար մազանոթները, այլև բարձրացնում են արյունատար անոթների առազգականությունը և ճկունությունը։ Քաղցր պղպեղը հատկապես օգտակար է, կարևոր է և արյան շրջանառության խախտման դեպքում, երբ որ ինչ-որ խնդիրներ են առաջացել, հիպերտոնիայի, աթերոսկլերոզի նախնական փուլերում, բացի այդ օրգանիզմից հեռացնում է խարմաններն ու թունավոր նյութերը։ Բարեկամներ, որքան էլ որ սիրում եք կարմիր պղպեղ կամ առհասարակ պղպեղ, հիշեք, որ գոյություն ունի նաև հակացուցում։ Բոլոր նրանք, ովքեր ստամոքսի թթվայնությամբ են տարապում կամ խնդիրներ ունեն առհասարակ ենթաստամոքսային գեղձի հետ, կամ էլ պարզապես քրոնիկ փորկապությունը հաճախ հանդիպում, ուրեմն նաև պետք է ձերբազատվել ավելի շատ պղպեղ օգտագործելու ցանկությունից։ Ստամոքսի խոցի և 12-մատնյա աղիքի բորբոքման սրացման դեպքում անհատական ուղղություն է բերում հենց պղպեղը, որը կարծես թե պետք է հնարավորինս ավելի քիչ ուտել։ Այնպես որ եթե պղպեղ գոնե կարմիր, եթե ենթաստամոքսային գեղձի հետ կապված խնդիրներ կան կամ բարձր է թթվայնությունը։ Ահա այսպիսին էր տատիկի դեղատոմսը, այսօր մի քիչ ավելի մասնագիտական էր ուղված ավելի դեպի բժշկական տեսանկյունից, քան ժողովրդական, բայց իհարկե տատիկները սիրում են չորացնել կամ պահել, հետո ինչ-որ տեղից կախել այդ պղպեղը։ Այո։ Եվ ամբողջ սեզոնին լինի ամառ, ձմեռ, գարուն, աշուն, ունենան անպայման պղպեղ։ Այնպես որ պղպեղի սիրահարներ, ձեզ էլի բարևներ։ Իսկ հիմա տեսնենք, թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը, որից հետո կլինենք Պացենյակի տաղավարում, մնացեք մեզ հետ։ Կանանց մեկ ամսյակը շարունակվում է և մարտի 18-ն այսօր բարեկամներ, իսկ դա նշանակում է, որ մեր հաղորդումներում չի կարող են մասը մնալ այնպիսի հետաքրքիր փաստեր, կետեր, խորհուրդներ, որոնք առնչվում են առհասարակ կանանց։ Այսօր փորձել ենք տեսանկյունը որոշակիորեն շրջել ու ներկայացնել, թե ինչ պետք է ասել տղամարդուն, այսինքն կարելիների ցանկը, որոնք նրան ավելի գնահատված կզգան և կհասկանան, որ նրան գնահատված են կանանց կողմից։ Այնպես որ մի քանի հետաքրքիր փաստեր, որոնք կներկայացնեն և որոնք հոգեբաներն առանձնացրել են, այսօր մի քանիսի ես ու Թաթուլը կխոսենք դրանց մասին։ Այո։ Առաջինը ասեմ ես։ Դե իհարկե, եթե պետք է աղջիկներն ասեն տղաներին, ես թվում առաջինը հենց պետք է ասես դու։ Հայերի բարեկամներ, հաճախ պետք է տղամարդկանց ասել հետևյալ արտահայտությունը, որովհետև դա նրանք ամենաշատն են սիրում, այսինքն այն երեք արտահայտությունները, որոնք գոյություն ունեն, սա դրանց ցանկում առաջինն է. Ես հարգում եմ քո որոշումը։ Թաթուլ, հիմա եթե ես ասում եմ, դու հաստատի, դա այդպես է, թե չէ։ Իհարկե։ Այդպես է։ Ձորում շոնակ է։ Այս արտահայտությունն ուղված տղամարդուն նրան ստիպում է անընդհատ նոր ու պատասխանատու որոշումներ ընդունել, որից կախված կլինի իր և իր հարազատների ապագան։ Եթե մեզ կանանց հարկավոր է սեր ու պաշտպանություն, ապա տղամարդուն էլ պետք է հարգանք ու իշխանություն, և ինչ ավելի մեծ արտահայտություն, քան ես հարգում եմ քո որոշումն է, կարծես թե նմանը չունի։ Հաճախ ասեք, որ հարգում եք նրա որոշումը, բայց այնպես, որ դա չլինի ձևական բնույթից, թե կարծում եմ բոլոր հարցերը պետք է չլինեն ձևական բնույթից։
Այո, եւ պետք է նաեւ ձևական բնույթի չլինեն նաեւ այս արտահայտությունը։ Դու այսօր հրաշալի տեսք ունես, ինչքան էլ որ դա ավելի շատ հետաքրքիր, ավելի հետաքրքիր կլինի նաեւ տղամարդիկ, որ միշտ ընդգծեն իրենց կանանց, որպեսզի նրանք էլ ավելի գեղեցիկ երևան, էլ ավելի ուրախ լինեն, բայց նաեւ իմացեք մի բան, եթե ձեր տղամարդը գնում է այսպես կարելի ասել մարզասրահ եւ այնտեղ մարզում է, դա ոչ միայն նրա համար, որ պետք է առողջ լինի, այլ նաեւ իր արտաքինի վրա է աշխատում, որպեսզի նաեւ ունենա արտաքին լավ տեսք եւ կարևորելով նաեւ այդ ամեն ինչը կարող են նրանք համեստ գտնվեն եւ այդքան չցանկանան լսել այդ ամեն ինչը, բայց այնուամենայնիվ կարելի է նաեւ մեկ առն մեկ հիշել դրա մասին եւ կարեւոր է ձեր կողքի անձնավորության։ Եվ ամենակարևոր կետերից մեկը Թաթուլի մեծքի ներկայացրած այն է, որ նա այդ մարզասրահներ գնում է հենց հանուն կնոջ, չէ՞։ Այո, իհարկե, նաեւ իր կնոջ համար, որպեսզի լավ արտաքին ունենա։ Այո։ Ես քեզ հավատում եմ, սա այն արտահայտությունն է, որը չկա աշխարհում որևէ տղամարդ, որ չի սիրում եւ չի գնահատում այդ արտահայտությունը։ Ցանկացած խոստովանությունից ու վստահության խոսքերից գերակշռող մասը հենց վերնշված արտահայտությունն է։ Հաճախ ասեք ձեզ համար կարևոր մարդկանց, որ նրանց հավատում եք, ու հաճախ կարևոր է նաեւ այն, որ նա պետք է նաեւ հավատա ձեր այդ խոսքերին։ Արտահայտության կարիքը զգում է աշխարհի յուրաքանչյուր տղամարդ։ Այսպեսին այսօրվա բացսենյակը, մենք էլ հավատում ենք, որ դուք մեր ընկերակցությամբ ենք եւ ասում ենք շնորհակալություն այդ հավատի համար եւ ասում ենք շնորհակալություն, որ ձեր լուսաբաց դիմավորումը սկսում եք հենց մեր հետ միասին։ Շնորհակալություն ընտրության համար։ Մնացեք բարով։ Կհանդիպենք եթերում ձեր ողջույններ բոլորն անց, ովքեր մեզ այսօր դիտեցին YouTube-ում Fortuna TV, ովքեր մեզ դիտեցին 3w.fortunatv.am online հարթակից, ովքեր հեռուստաէկրաններից այնքան ձեզ ձեր ողջույններ ու լավ օր։ Խոստացել ենք ողջունել, ողջունեցինք։ Եվ իհարկե նրանք, ովքեր հիմա բաց են թողել, եւ պարզապես հետո վաղն են դիտել։ Հաջողություն։ Հաջողություն։